Robert Amsterdam, on behalf of Samuel Karapetyan, I am going to quote from a... Ես Ռոբերտ Ամստերդամս հանդես գալով Սամվել Կարապետյանի անունից մեջբերում եմ վերջին օրերին Հայաստանի վարչապետի հնչեցրած ելույթից։ Ասում եմ ձեզ, Կալուգայի օլիգարխին, Ռոբերտ Քոչարյանին ու այն մյուսին, բելառուսացին։ Ջախջախելու եմ, անհատապես ջախջախելու եմ։ Ու իրաց շոշափուկների եւ մետաստազներին ջախջախելու եմ հասցեական բոլոր հնարավոր միջոցներով։ Ով որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից համաձայն չի, հենց այս օրվանից դուրս եկեք փողոցներ հեղափոխություն արեք։ Այս գործընթացը կանգնեցնելու այլ տարբերակ պարզապես չկա, այնուհետև նա առանձին հավելում է։ Ընտրություններում երեխաների ակտիվությունը ինքը առաջաբերել նոր հեղափոխության օրակարգ։ Հեղափոխություն, որտեղ թավիշը պետքա բացառվի։ Սրանք թերևս ամենախայտառակ հայտարարություններն են, որ 21-րդ դարում որևէ քաղաքական առաջնորդ հնչեցրել է աշխարհում։ By a political leader heard in the 21st century anywhere. Նրանց համար, ովքեր տեղյակ չեն իմ կենսագրությունից, ես աշխատում եմ ամբողջ աշխարհում, հաճախ առնչվելով ընտրական բռնությունների, խախտումների եւ անհավասարության դեպքերի հետ։ Մենք ներկայացնում ենք ընդդիմության առաջնորդներին Ուգանդայում, մենք ներկայացնում ենք ընդդիմության առաջնորդներին Տանզանիայում։ Տարիներ առաջ մենք ներկայացրել ենք ընդդիմությանը Թայլանդում։ We will find a court and we will bring justice to the people of Thailand. And I will tell you. Եվ ես ձեզ կասեմ, այդ ամբողջ փորձի համատեքստում Փաշինյանի խոսքերն առանձնանում են իրենց կատարյալ արհամարանքով ոչ միայն մարդու իրավունքների կամ բարոյականության, այլև իրավական գործընթացի հանդեպ ամենատարրական հարգանքի նկատմամբ։ Սա մի մարդ է, որն այնքան հուսահատ է փորձում արմատախիլ անել իր ընդդիմությանը, որ հայտարարում է իրեն ոչինչ չի կանգնեցնի, բացի արյունալի հեղափոխությունից։ But a violent revolution. And we are saying Իսկ մենք ասում ենք, մենք կգործենք օրենքի շրջանակներում, բայց մենք նաև պատասխանատվության կենթարկենք Հայաստանում այն անձանց ընդհուպ միջև շարքային ոստիկաններին, որոնք կատարում են պարոն Փաշինյանի հրամանները, քանի որ նման սպառնալիքներ հնչեցնելով նա ծավալում է ապօրինի եւ հանցավոր գործունեություն։ Illegal and criminal conduct in issuing these threats. Մենք ավելի հեռուն կգնանք, մենք դիմումներ կներկայացնենք Եվրամիություն, անդրադառնալով այս քաղաքական գործիչների վարքագծին, ընդհուպ մինչև Ուրսուլա ֆոն դեր Լայեն, որոնք կուրորեն սատարում են այս ավտոկրատին, մի բռնապետի, որը գործում է հիեճուկս իրավունքի գերակայության, արհամարհելով Հայաստանի սահմանադրությունը, որը նա այդքան տենչում է փոխել եւ այս երկրի ավելի քան 2000-ամյա իրավական ու պատմական կարգը։ The legal and historical order of this country over 2 millennia. Չկասկածեք, որ Փաշինյանի այս խենթ հայտարարություններին մենք դեռ նորից ու նորից ենք անդրադառնալու, երբ Եվրամիությունը կփորձի խոսել ժողովրդավարության եւ իրավունքի գերակայության հանդեպ իր հավատի մասին։ Քանի դեռ նրանք աջակցում են Հայաստանի այս խելագարին, քանի դեռ նրանք սատարում են կեղծված, շինծու, ապօրինի ու հանցավոր այս ընտրությունները, որոնց ընթացքում հենց ընտրությունների օրը ձերբակալվեցին ուժեղ Հայաստանի եւ ընդդիմադիր այլ թեկնածուների 300 կողմնակիցներ, մենք նրանց հանգիստ չենք տա, մենք բարձրաձայնելու ենք նրանց երկերեսանիությունը եւ ողջ աշխարհին հստակ ցույց ենք տալու, որ Եվրամիությունը չի ներկայացնում ոչինչ, բացի Ռուսաստանի հանդեպ իր կուրացնող ատելությունից, ի հաշիվ հայ ժողովրդի շահերի եւ այն ամենի, ինչ դրված էր կշեռքի նժարին այս գոյաբանական ընտրություններում։ What was at stake in this existential election. Շնորհակալություն։